Այստեղ կան լիքը մարդիկ, կա մի աղջիկ, նավը ծովում լողում է։ Ես հա Let's play with famous Armenian painters such as Yervant Kochar, Harutyun Kalents, Minas Avetisyan, and many others. That's what Arves, the new board game made in Armenia, suggests. Each kid picks four cards, then chooses one and describes the painting on the card. If one has a matching card, he or she wins 3 points, and so the game continues. Ամոր խաղը որոշակի սահմանափակում ուներ, մենք չենք ակ բոլոր նկարիչներին ընդգրկել, այստեղ ընդգրկված են 12 նկարիչները, այսպես ժամանակագրային եթե վերցնենք, սկսում ենք Հակոբ Հովնաթանյանից, ավարտում ենք մինչև Մինաս Ավետիսյան։ Ինձ խաղը դուր եկավ, որովհետև այստեղ կային նկարներ, որը ես ճանաչում էի, խաղը հետաքրքիր էր, ու երբ որ մենք քաշում ենք անընդհատ ինչ որ նույն խաղակարները, ամեն մեկը միավորներ է ստանում։ Արվեստը առհասարակ շատ կարևոր է մարդու զարգացման համար, եւ իհարկե ամենասկիզբը դա երեխայի զարգացումն է։ Եվ հենց մեր նպատակը դա էր, որպեսզի մանկուց երեխային մոտեցնենք արվեստին, որպեսզի ինքը արվեստի միջոցով արդեն թե իր երևակայությունը բացի, թե իր ստեղծագործական միտքը։ Gayane, Lia and Lilith, the three founders of the board game, are artists themselves. While working with children, they notice a serious lack of knowledge and education in the artistic field, specifically Armenian art. Այս խաղի նպատակներից մեկը դա է, որպեսզի նպաստել երեխաները այցելեն պատկերասրահներ, թանգարաններ, որովհետև հիմնականում բոլոր նկարները վերցված են մեր պատկերասրահից, թանգարաններից, եւ նպատակներից մեկն է դա, որպեսզի երեխաների մեջ հայկական արվեստի հանդեպ սեր արթնացնել։ Arves game is widely used in Armenian schools. Now, the three founders have bigger ambitions. Քանի որ դեռ խաղը միայն հայերեն լեզվով է, բնականաբար աշխարհում եք տարածել, նշանակում է սփյուռքի հայությանը, այսպես օգտակար լինել, որպեսզի այդ հեռավորության մեջ, որ գտնվում են, կարողանան այսպես մի կտոր ունենան իրենց մոտ, ավելի այսպես հայկական մշակույթ ունենան իրենց տան, իրենց սեղանին դրված։